բոլոր ժամանակներում մարդիկ իրենց կյանքում փոփոխության ու նորության են ձգտել, փորձելով խույս տալ միանմանությունից ու կրկնությունից։ Հավանաբար տարբերվելու ձգտումն էլ հենց դարձել է նորաձևության հիմնակարը։ Այն այսօր ընդգրկում է մարդու կյանքի բոլոր կողմերը։ Այնուամենայնիվ, նորաձևության ամենաբնորոշ կողմերն են համարվում հագուստն ու շպարը։ Մասնագետները նորաձևության պատմությունը մի քանի շրջանների են բաժանում։ Առաջինը դա արտահայտվել է գլխազարդերի վրա։ Ֆանտաստիկ ֆորմաների հասնող, ուրեմն գլխազարդեր են եղել։ Հետո դրանից հետո անընդհատ այդպես միտումները գնալով զարգացել են, փոխվել են, 18-րդ դար ռոկոկո, 19-րդ դար այսպես սկսվել է արդեն գրինալին, կորսետ եւ այլն։ Եվ վերջապես 20-րդ դար, երբ արդեն նորաձևությունը սկսեցին թելադրել ոչ թե բարձրաշխարհի հարուստիկ Nike, այլ դիզայներները։ 21-րդ դարում ուրեմն մենք արդեն ունեցանք ոճեր, այսինքն մենք ասում ենք բոհեմական ոճ, ասում ենք ռետրո ոճ, 60-ականներ, 20-ականներ, դիսկո ոճ, այդ նորաձև միտումները անընդհատ գալիս են ու ինչ որ բան մնում է, ինչ որ բան մի քիչ հնանում է, հետո նորից կրկնվում է, կրկնվում է, կրկնվում է։ Ըստ Գայանեի, հայկական նորաձևության սկզբնավորումն ավելի վաղ անցյալից է սկսվում։ Նրա ուսումնասիրությունները ցույց են տվել, որ տարազի օրինակներ հայ ժողովուրդն ունեցել է համաշխարհային նորաձևության սկզբնավորումից շատ ավելի վաղ։ Աշխարհը այդպես համարում է, որ նորաձևությունը սկսել է 14-րդ դարից, սակայն ես լինելով հայ եւ մի քիչ ուսումնասիրած լինելով հայկական տազը, չեմ կարող չասել, որ ինչպես կարելի է այդ դարից համարել նորաձևությունը, եթե մենք 4-7-րդ դարում ունեցել ենք ուրեմն շատ բազմազան, մեր բարբարի նման բազմաշերտ հայկական տարած, այսինքն եղել են շատ նահանգներ, այդ ամեն մի նահանգը ունեցել է իր գավառը, ամեն մի գավառը հագնվել է իր տարազը, ունեցել է իր տարազի բազմահատկությունը, եւ նույնիսկ ամեն մի տուն ունեցել է մյուս տնից տարբերվող նախշազարդերը։ Սա ես չեմ կարող չասել, որ դա հենց եղել է նորաձևություն, եղել է եւ բարձր խավի եւ գեղչկական, ուրեմն տարազ։ Այսօր արդեն նորաձևությունը ժամանակակից հասարակության անկախտելի մասն է։ Հոգեբանները գտնում են, միապաղաղ հոգեվիճակից դուրս գալը նորաձևության դրական արդյունքն է։ Սակայն նորաձևության բացասական հետևանքներից են անհատի խիստ կախվածությունը մյուսներից, տարբեր խմբերի ազդեցության տակ գտնվելն ու անհատականության կորուստը։ Ունենալով սեփական ոճը, գտնելով ինքդ քեզ, ներդաշնակ լինելով քեզ հետ, քո ներքինի հետ, դու կարող ես նորաձև լինել միշտ։ Այնպես որ եթե խոսենք այսօրվա գույների մասին, սիլուետների մասին, դա մի քիչ անընդհատ ծեծված ու անընդհատ կրկնվող թեմա կլինի։ Այնպես որ ներդաշնակ եղեք ձեր ներքինի հետ, գտեք ինքներդ ձեզ, մի փորձեք կրկնօրինակել եւ նմանվել, եւ դուք ամենանորաձևը կլինեք։ Նորաձևությունը կապված չէ միայն հագուստի հետ, այն առկա է երկնքում, փողոցում, գաղափարներում, կենսակերպում, այն ամենում, ինչ տեղի է ունենում կյանքում, ասել է Կոկո Շանելը։ Իսկ մենք հավելենք, որ մարդը իրապես նորաձև է այն ժամանակ, երբ ներդաշնակության մեջ են գտնվում նրա հոգեկան աշխարհն ու իր իսկ ստեղծած արտաքին միջավայրը։